Crystal Line, Hamov Jur, Patma Kanah Puritz. Ինձ
իրականում ստանդարտային համակարգի կոմպլեքսային հետազոտությունը համալրեցրել։ Ես ոչ չեմ հասցրել դառնալ, որովհետև ասեմ, բանը նաև բժշկական կենտրոնը շատ իրականում չի կարող դառնալ, չի կարող դառնալ։ Եվ ընդհանրապես ասած, դառնալ է իսկապես փաստաբանները ասել են։ Նախորդ անգամ դուք ի պատիվ ձեզ միստը հետազոտեցիք իմ առողջական վիճակի պատճառով, իմ առողջական վիճակը ասենք գրիպ չէ որ ասենք, հիպերտոնիկ կրիզը միゃ վիճակը որը կարող է ակումբի։ Ասենք ես անգամ ու մեր իսկապես կարող ենք հարցնել դուք նորմալ եք ասում, որ հարցնեք ասենք ինձ շահանակ ենք երկի, բայց իսկապես առողջական վիճակը ծնուրջ է։ Եվ ակնկալիք կա որ ստեղ շտապողականությունը կարող վերի հենց այս դատական պրոցեսի համար ուղի հակառակ արդյունքների, ասենք եթե ես Արմեն Գրիգորյանի պես ստեղ ենթադրենք ուշադրության կամ առավելես մահանա, ով է դրանից շահելու, ով է շահելու։ Եվ ակնկալիք կա, որ դուք որպես դատավոր, առաջին դատավոր, որը կշերտի նշանները ձեր ճակատագրում, առնվազն պետք է հետաքրքրված լինի նման ասես, այսօր առողջ ես, նորմալ ես կարող ասես, ինձ թե շարունակ ես դու։ Իսկ նա փոփելով ասած չեմ զրկել այն դատավորին, արդյոքս մենք իսկապես պատվոժան դատավոր, ամենայն արդյունքից ենք ձեր նկատմամբ, ես այս կար ժամանակահատվածում երբ որ առաջել եմ ձեզ, կորցրել եմ հավատակը, որ դու կարող ես իմ գործով, հենց գուցե ուրիշ գործերում դու կարող ես ոչ միայն արդեն, այլև շատ բծախնդի, անազնին, հանգամանալից դատակնություն դատակնություն։ Իմ գործով դու չեք կարող, դու հետ իմ գործով չեք կարող, պատճառ ու իմ գործով չեք կարող, ուստի մի մտեք էլ մեր կետա, մի մտեք էլ մեր կետա, եթե ես իսկապես նախորդից պես ստել մահանամ, ոչ մեկին էլ պատիվ չի բերի, ոչ մեկին պատիվ չի բերի, ինքնա բացարձակ հիմքերը երկաց են բացարձակ, ուղղակի արտանջալու կա պետք է հիմքերին։